առաջի անգամ իրար հետ հանդիպում բարսուկնի դրածքը արի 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 դինա արի չեք արի չե փո պեչի պեչի սվոյ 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 օպրի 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 սվոյ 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 հա քելո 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 սվոյ սիրի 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 քելո հա հա օպրի Օպրի, օպրի, աղջիկը, օպրի, սվոյ, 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 հա, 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 չուժոյ չի, չուժոյ չի, արի, գնա սիրի, գնա, գնա սիրի, խաղա, խաղա, խաղա հետը, խաղա, խաղա, սա ողորմատի քուրը, դենայիք ոնց ա, նախորդ վիդեոների մեջ կա, գվրից չէ դիշկա, հայրա, գնի Hello, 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 fu, fu, hello, ready, teret, teret, hello, den chanes, den chanes, hello, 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 den chanes, hello. Խելոք ապրի, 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 խելոք է, ապրի, այսա մեր երկուս կընտելանա, խելոք, խելոք, արի, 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 բրսը, բրսը, արի. Արի տենա, արի տենա, վրլայի ոտը ճաղաց է, չեմ կարում գրկել, բավր որսին տենա. Այի մորդին Բեսամ ճաղացել է, ապրի, ապրի, վո, լեջի, նստի, լեջի, նստի, խելոք, տեղը, տեղը, խելոք, խելոք, չի կարել է, չէ, չէ, պրոստը ագին վաղթա չեմ հան է, չէ, خود داره خود داره خود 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 آری چیم آری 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 آچیش آری هتاری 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 آپری آپری ایران که گیده ناتن آری اینگی نخ خیلی جد چه لذی لذی خیلی چیکاره لی لذی خیلی چیکاره لی چیکاره لی برسوی نگاه չէ, ինքդիրան գալիս է, այս ինքդիրան գալիս է, գոջի է, գոջի է, խոզ է դարը, խոզ, հետ չիպես մի տաս, արի, բրսը, արի, բամարդ մի կարքին հողամարս չունեն արս սարքեց, ոչ իչ, սարքին, արի, Արի բրսը ջեն, արի, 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 ավապրի բրսըն, արի, արի, խամությունան, դես այդ նեղացրեց իր արա բրսոյին, հե, նեղացրեց իր, աղջի, լեջի, լեջի, մոտս, արի, արի, խիլուկ, արի, արի, խիլուկ, ավապրի, դստի, հետ ավտամ Պրսոնուրը, ուրա հինա պրսոն, հինա, հինա պրսոնուրը, դու չէի տեզ է պրսոյին, չէ, հա, այս այկ սովածանակ ծարավի կգա, ոնց որ գոշան եկավ, հա, ասկրա թայնուրը, ունթայ է, իրա թայ է բուննա, ենի հելը բանա, մի կիչ ագրեսիակա, մեջը շատ կիչ, Հավմատը ծառաջորվ է, ահա, ալա, աղջի, աղջի, այի բարձացի գիրկս, արի, լեջի, լեջի, այի թրի գիրկս, թրի, թրի գիրկս, արի, ալա դրան է, չէ, չի գիրկս, չէ, բայն սետ Ուրա, պրսոն, ուրա,
برسون ورا ورا لمنالي منالي إيشي إيشي ورا برسون ورا برسون برسون ورا با فيش كبر نبانا بوينترين ترى بس إيه كم تاس كوشاي بني ميتش باجاك تجرا في كلاف خما باجاك تجارتت ورا برسون ورا ورا مي برسون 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 علي علي كيغا ها جامنك ابيك برسون ما انت لا مي اميس كلني تشم هاني بنيت ها هاك وقتها ها شات له اميس كيس انك انت طولي وقتها هاني اول ما تيجي هذا توني هارسن لوتينغ ورسس لريف كدانا ايران سمر باليغون اصلا میرا رچی هاندی پما گوشای او چه گوشای چه اش خارنی رسا لیدی او برسی